Վերաքնիչ քրեական դատարանի բակ այսօր առաջինը Քոչարյանին հերոսացնող քաղաքացիները եկան։ Երկրորդ նախագահի գործով դատից 2 ժամ առաջ նրանք արդեն կազմ պատրաստ մեծ հովանոցների տակ էին պատնեշի հետևում։ Հակառակ կողմում Քոչարյանին մարդասպան համարող քաղաքացիները տարածք ավելի ուշ եկան։ Տևական անդորը փոխարինվեց լարված իրավիճակով։ Փոխադարձ վիրավորանքների պակաս այսօր ևս չզգացվեց։ Ոստիկանները Քոչարյանի աջակիցներից մեկին տեղափոխեցին ոստիկանության Շենգավիթի բաժին։ Մենք տեսագրում էինք պահը, երբ Քոչարյանի աջակիցներից մեկն այսպես արձագանքեց. Ազատության հասցեին վիրավորանքների պակաս չեղավ ամբողջ տեսագրության ընթացքում։ Մի քանի հոգի էլ սկսեցին աջակցել իրենց ընկերոջը։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի առջև նրանք շարունակեցին մեղադրանքներ հնչեցնել։ 2008-ի արյունալի իրադարձությունների գործով առանցքային մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանի աջակիցների պատկերացմամբ ազատությունը նկարահանում իրականացնելով սադրում է իրենց։ Աշխատակիցները սադրում են, կլյաուզնիկ են, այո, ժողովրդի խոսքերը կրճատել են եւ ժողովրդին ցույց չի տվել, ազատ հիմա իր կրճատելու ցույց չի տվել։ Իսկ այս զոմբիներին են, որ տակը քֆուրներ են գրում, իրաց մամաներին բան ասեն։ Համոտ իրանք, որ սրբապիրց են դարձել այս երկրում, ու դուք եք սարքել սրբապիրց։ Շատ նկարի եք, շատ նկարի եք, բայց Քոչարյանին հերոսացնող քաղաքացիները ազատության հասցեին այլ մեղադրանքներ եւս հնչեցրին, սկսած ներքաղաքական ու միջազգային խոշոր իրադարձություններում մասնակցություն ունենալու համար։ Ձեր երկիրը ձեր դերատվականն է կորցանել, դուք իմացեք պատասխանը։ Սաղից սաղ ազատության վզինա։ Սաղ ազատության վզինա։ Այդանի զոհերի երեխեք են։ Հայաստանում ռուսատիացություն եք տարածում։ Ոստիկանություն բերվեց նաև Քոչարյանի ինդիմախոսներից մեկը, ավելի ուշ նա և Քոչարյանի աջակիցն ազատ արձակվեցին։ Դատարանի առջև սաստկացող աղմուկին զուգահեռ ոստիկանների թիվը ավելացավ։